Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, Տիկին Տոնոյանը նշեց ընդամենը վերջին 2-3 օրերում տեղ ունեցած իրադարձությունների մասին, բայց կարծում եմ դեռ երկու շաբաթը չբոլորած այս ընտրապայքարը ի ցույց դրեց որոշ երևույթներ, որոնք առաջացնում են լրջագույն մտահոգություններ։ Առաջինը, պետական ամենաբարձր մակարդակով անընդունելի եւ մերժելի հռետորաբանության օգտագործումը, երբ քաղաքական մրցակիցները, ընդդիմության ներկայացուցիչները պիտակավորվում են, վիրավորվում են կամ արժանանում են արհամարհական վերաբերմունքի։ Հատուկ մտահոգություն է առաջացնում նաև պատերազմի բոհով անցած եւ բռնի տեղահանված մեր արցախցի հայրենակիցների նկատմամբ օգտագործվող խոսույթը, որը միտված է հակադրել մեր եղբայրներին եւ քույրերին Հայաստանի այլ քաղաքացիների նկատմամբ։ Երկրորդը, պետական ամենաբարձր մակարդակով ճնշման եւ սպառնալիքի օգտագործման ակնհայտ դրսեւորումներն են, ընտրողների, կներեք, ընդդիմության ներկայացուցիչների եւ նույնիսկ սովորական ընտրողների նկատմամբ, որոնք չեն կիսում իշխող վարչախմբի տեսակետները։ Եւ երրորդ, այս ամենը բերում է նրան, որ ընդհանրապես խարխլվում է ընտրական գործընթացի նկատմամբ վստահությունը։ Ազատ եւ անկախ ընտրությունները, արդար ընտրությունները չեն կարող տեղի ունենալ առանց քաղաքական մրցակիցների նկատմամբ հարգանքի նվազագույն դրսևորման։ Չի կարող տեղի ունենալ ազատ կամարտահայտություն, երբ թեկնածուների եւ ընտրողների իրավական եւ ֆիզիկական անվտանգությունը չի երաշխավորում։ Հետևաբար ես այսօր ցանկանում եմ կոչով դիմել Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական առաքելությունների ներկայացուցիչներին, մեր միջազգային գործընկերներին եւ հատկապես այն կազմակերպությունների միջազգային, որոնք զբաղված են հենց ժողովրդավարական ընտրությունների անցկացման հարցով։ Նախ եւ առաջ մենք կոչ ենք անում, որպեսզի դուք, հարգելի գործընկերներ, հրապարակայնորեն հայտարարեք ձեր հանձնառությունը եւ հավատարմությունը ԵԱԿԺՄԻԳ-ի եւ Վենետիկի հանձնաժողովի ստանդարտներին ազատ, արդար եւ առանց խտրականության ընտրություններ անցկացնելու վերաբերյալ։ Երկրորդը, պահանջում ենք, որպեսզի դուք ուժեղացնեք ձեր մոնիտորինգը Հայաստանում տեղի ունեցող գործընթացների նկատմամբ, որոնք կբացառեն այսպիսի երևույթները։ Եվ երրորդը, անհապաղ պահանջել Հայաստանի իշխանություններից դադարեցնել թշնամանքի, ճնշման եւ հռետորաբանության այս դրսեւորումները։ Ինչպես դուք եք ասում, Հայաստանի անվտանգությունը եւ ժողովրդավար ապագան կախված է իշխանությունների եւ ընդդիմությունների միջեւ քաղաքակիրթ հարգանքի վրա հիմնված մրցակցային ընտրության մասնակցելու հնարավորությունից։ Հայաստանը համակենտրոնացման ճամբար չէ։ Եվ ձեր լռությունը որոշ չափով նշանակում է խլացուցիչ լռությունը։ Ընկալվում է որպես հանդուրժողականություն, եւ այս հանդուրժողականությունը կանաչ լույս է, որպեսզի Հայաստանը դառնա ժողովրդավար, բայց այդուհանդերձ համակենտրոնացման ճամբար։ Մենք շատ լավ հիշում ենք, թե ոչ վաղ անցյալում դուք ինչպես բծախնդիր եւ հետեւողականորեն ի ցույց եք դրել Հայաստանի որոշ ձախողումները ժողովրդավարացման ճանապարհին եւ խորապես երախտապարտ ենք ձեր ակտիվ մասնակցությանը։ Այսօր ձեր լռությունը իսկապես կասկածի տակ է դնում ձեր հավատարմությունը, ինչպես նաև խարխլում է մեր հավատը ժողովրդավարական արժեքներին։ Շնորհակալություն։